ամսի 29-ին լինելու է Վանաձոր քաղաքում ու ինչքան բոլորի դեմ մարդ կա, հուսով եմ կհանդիպենք ու իրականում ցույց կտանք, որ Վանաձորը ու Լոռվա մարզը բոլորին դեմ է։ Եթե դուք էլ եք բոլորին դեմ, այս վիդեոյի տակ պլյուս դրեք կամ ցանկացած ձևի կապնվեք, մենք ձեզ կներառենք թե կազմակերպչական հարցերում մարզերի, թե նաև այդ օրվա ակցիաների շրջանակում։ Քո համար էլ է, չէ՞, խնդալու։ Ահա։ Բայց երբ այն սկսեցիր մտածել, որ քեզ հետևում է մեծ աղբերը։ Այս վերջում, քո գալուց մի երկու րոպե առաջ։ Big Brother-ը նայում է քեզ։ Որ ժամանակը թանկ ա, քիչ ենք հասկանում մենք մենակ որ խթան կա, պատասպարվում ենք մեկա պտի մանկանք, մարդը մեր մայթով շեղվելը տուգանք ա, բուն իմաստով բառի մեջ ես թո լույս վառի, էն ու մեջ համ կա, էնով ինձ կարա ասի, հերիքա կանգ առ, աղաչում եմ մարդ եմ, էդ վախը չարժի լինի, բոլորից անկախ եմ ու ձախս աջ չի լինի, ես դասավորված եմ գրքերի նման, դու կարաս հերթով կարդաս ինձ, գրադարան կտենաս, որ ես է պարզ եմ, երբ պարզ են լսում ինձ, մեջդ ինչ-որ բան ա փայլում, տենաս ումից, կփորձեն հանեն հունից, դու դրանից ինձ, չեմ ուզում սխալ լինեմ, էլ հեռու ինձանից լինի, չհիասթափվեմ քեզանից, նույն է դու, իրար համար կամ ինադու, ես վրաս չեմ, բայց ժամանակը թարս ա մեզ, ու ես վնաս չեմ, եթե ինձ վնաս չես, տես, որ ես վրաս չեմ, բայց ժամանակը թարս ա մեզ, ու ես վնաս չեմ, եթե ինձ վնաս չես, տես, որ ես վրաս չեմ, բայց ժամանակը թարս ա մեզ, ու ես վնաս չեմ, եթե ինձ վնաս չես, տես, որ ես վրաս չեմ, բայց ժամանակը թարս ա մեզ, ու ես վնաս չեմ, եթե ինձ վնաս չես, տես, որ ես վրաս չեմ։ Հա, դրա համար չէի գնում ես ընտրությունների։ Դրա համար Ասում եմ, բայց ես ամաչելով չէի գնում։ Դե շարժման իմաստը այն ա, որ կարողանանք ունենանք էլի այս մի հատ վանդակը, որտեղ կգնանք հանրային։ Կասենք թե մենք։ Ընդամենը։ Սպայդությամբ ես չեմ պատկերացնում, ես ուրիշ ինչ կարող։ Այ մի հատ քո հարցին պատասխանեմ, էլի։ Այո։ Մտնեմ։ Այ մենք անկազմակերպ ենք, լրջություն չկա, լիքը տեղեր բացեր ունենք եւ այլն եւ այլն։ Իմ դրա միակ լուծումը, միակ պատասխանը անհատապես, ով որ տենց հա մտածում աղբեր, որ խոսքի կարայինք ավելի լավ անենք, պիտի գա ու վերցնի անի, որովհետև այդ մասով գոնե հաստատ բաց ենք, էլի, այսինքն չկա տենց մարդ, որ գա ասի աղբեր, ես այս մասը վերցնում cover անեմ ամբողջությամբ, A to Z աղբեր, ես կհավաքեմ իմ ասած մտքի մեջ մարդիկ, մարդկանց կհամոզեմ, որ ճիշտ է այս ուղղությամբ գնալը, ու մենք ասենք, աղբեր, չէ, էլի, գիտես ինչ կա, մենք ավելի լավ ենք անում, տենց բան չկա։ Բայց հակառակը միշտ կա, աղբեր, որ խոսքի լիքը ունենք բաներ, ոնց որ կոպիտ ասած, խորհուրդ տվող, որ աղբեր կարար սենց լիներ, նենց լիներ, նենց լիներ, բայց չասեմ, ասենք, ինչ որ ֆիզիկապես ընդհանրենք, այդ մարդը հնարավորություն չի ունենում հետևի իր ասածը, չէ՞, այսինքն միտքը տա ու համ էլ իրագործմանը դաժե չկազմակերպ, մասնակցի կողմի։ Չէ՞, իր ասածս որն է։ Ու տենց խնդիր, որ լիքը եղել է, էլի, որ Աննա Լուլյանն տեսնում ես։ Արդ տենց։ Ճիշտն է։ Լսում եք մեզ։ Բարև ձեզ։ Ես Հրայրն եմ, ես էլ եմ բոլորին դեմ։ Առաջին անգամ որ եկել էի, հանդիպել ենք։ Որ քո դեմքը չի երևում, անտենց չեք ջոգում, բան, այսինքն ով որ քեզ մենակ դեմքով գիտի, չի ջոգում, էլի, որ Switch եմ միացրել, տեսամ, փորձեմ Ընդ ինչ որ ամեն դեպքում։ Չէ, դրանցավ մասնակիցների պատասխանատու, 20 հոգի ներգրավելու պատասխանատու։ Հա։ Պրոստը պիտի անդրանիկ 20 հոգի է պետք։ Մինիմալն է։ Առնվազն։ Առնվազն, բայց անով մի գրի։ Okay, մյուս հարցը տեղեկատվություն տարածելու հարցն է։ Facebook-ում event սարքել, բոլոր հարթակներում գրել, խնդրել գրանցվեն։ Այս մասով ինձ թվում է պետք է պաշտոնական մեր էջով գնա event-ը, որ մեր լոգոյով բանով սիրուն երևա։ Երևի Մարիին պետք է ասենք անի։ մի հատ դասախոս ունեինք, ասում էր, երբ որ կլոր ժամ ես ֆիքսում, մարդկանց մոտ անցած շեղում ալնում, ընդամենը 5 րոպե տարբերություն ես առաջացնում, բոլորը չափի մեջ են ընկնում։ Ասենք կարա գրեք 8:25, բոլորը այդ ժամին կլինեն։ Տրանսպորտն էլ ա լուծած այնքանով, որ այդ մարդկանցից ասենք մի 5-6 հոգի մինիմում իրանց մեքենայով են գալու, ստեղից օֆիսից ենք շարժվում, Արամն ա գալիս, Պոինտ, չգիտեմ, մեքենայով ա թե չէ, Իշխանն ա մեքենայով, Հոսոն ա մեքենայով։ Էկրանից գնաց, ես նորից Չէ, չէ, չարժի, խի, որովհետև հենց օրոք ժամը ֆիքսենք, ես հերթով կզանգեմ, որովհետև հայավարին տենց ա սիրում էլի, ապե հաստատ գալիս ես, չէ, դե ժամին կլնես, չէ, ավտոյով ես, չէ, ապեր ավտոյի մեջ մարդու քանի հոգու տեղ կա, ազատ քանի հոգի ա հետ։ Այդ սաղ չեք կանեմ ու ես կլրացնեմ այդ ֆայլի մեջ, էլի։ Բարձր ասա, որ Արաքսինն էլ գրի էլի, որ առաջարկում ա անդե քաղաքային տրանսպորտից օգտվել ու տրանսպորտի մեջ զրույցի բռնվել մարդկանց հետ։ Տրանսպորտում զրույցներ, ես այս պահին դրել եմ Արցախի վրա, քաղաքային տրանսպորտում զրույցներ։ Ան դու քաղաքային այգու մասին ես ասում Սայաթ-Նովայի անվան, նոր եկեղեցու կողքը։ Հա, դա չեն սարքել, դա միլիոն տարի է սովետն ա սարքել, դա պրոստը բորդուր-մորդուր են փոխել։ Բայց նոր ուղղակի նկատի ունեմ, որ մարդիկ հիմա շատ են այդ կողմերը։ Okay, գրի Սայաթ-Նովայի անվան քաղաքային զբոսայգի։ Օրինակ հիմա ես GPT-ին հարցրեցի, մի քանի բան ասեց, ասում է Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատ, Վանաձորի շուկա, Վանաձոր մոլ, Ագաթ առևտրի կենտրոն, կինո Լոռի, ծանոթ է ինչ-որ բան ստեղից։ Չէ, մենակ Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատն է ծանոթ, դա էլ բան է, դա էլ տենց չես կարող այնտեղ հանդիպում անես, ոչ մի բան անես։ То есть պիտի նախօրոք վարձես, բան է, էլի, դալիճ է, էլի։ Ասենք։ Հասկացա։ Պետք է Ինձ դուր չի գալի, որ այնքան անհույս ենք, որ GPT-ին ենք հարցնում Վանաձոր ուր գնանք։ Հինգերորդ կետը ինձ ու Էլենին կգրես։ Հինգերորդը էս ֆոտո, վիդեո, մոնտաժը։ Արաքս Էլեն։ Նա ես մենակ դե այդ մեդիայի հարցերը չեմ կարող լուծեմ, տես նկարեմ, նկարեմ։ Էդի վաղը ես Մարին եթե գալիս Մենակ այդ հարցերը չեմ կարող, մնացած սա հարցերը կարող եմ լուծեմ։ Ես նյութերը տարածելու պատասխանատուն լինեմ, առցանց կոորդինացիան գնանք նյութերը տարածելու։ Էդի ֆիզիկապես նկատի ունես։ Հա, նն լավ է, էդի կարող։ Հա, ֆիզիկապես կարաս անես։ Նայ, Անդրանիկը պիտի Google Form-ը սարքի մասնակիցների։ Արամն էլ պետք է դնի այդ նախ առաջինը քվեարկությունը, թե ասենք հերթականությունը ոնց ենք ուզում, այդ պիտի լինեն վիկենդները գրած ամսաթվերով, օրինակ այս ինչ շաբաթ կիրակին, հաջորդ շաբաթ կիրակին, ու քաղաքները պետք է եղնեն մյուս կողքից, ու պետք է այնց հնարավորություն ստեղծվի, որ մարդիկ ցանկացած մարդ ով որ մտնի, կարողանա ասի, ես մտածում եմ, որ Գորիսը կամ Ղափանը կարելի է գնալ այսինչ վիկենդին, ու հետո այդ դատան արդեն վերլուծելու ենք, հերթականությունը որոշենք, այսինքն հերթականությունը մենք սա նստած 4 հոգով չենք որոշելու, որը երբ ենք գնում, այլ բոլորը ազատ են դառնում։ Վանաձորը կհասցնենք, բայց Վանաձորը այս կիրակի ենք գնում։ Դե պետք է որ հասցնենք։ Ուրեմն ունենք երկու լեռնաշղթա հայտնի։ Մեկը դու ասա, մեկը Բազումը։ Ապես, Բազումի լեռնաշղթա։ Էլի։ Եվ մտքեր, մտքեր։ Չկա Փամբակի լեռնաշղթա։ Էս մեր Վանաձորը միայն գծոր։ Ինքը էս երկու լեռնաշղթայի արանքում է։ Ստեից լայնքը իր 2-ից 3 կիլոմետր է։ Շատ հավես կլինի, Ստեից մի տողով է գրվել։ Հա, մի տողով է գրվելու։ Ստեից ստե ուրեմն 22 կիլոմետր է։ Հա, բայց քաղաքը այդքան չի։ Ասում եմ, այդքան է, որ։ Քաղաքը 22 կիլոմետր է։ Քաղաքի մի ծայրից մյուս ծայրը 22 կիլոմետր է։ Երևանը 18 է, ուղղակի Երևանը քանի որ կլոր է։ Ուղիղ գծով է։ Այսպես է մեր քաղաքը, Երևանը։ Դրա համար այսենց ու այսենց հավասար է։ Այսենց ու այսենց 18 է։ Ժամեր պետք է ֆիքսել ժող սրանց մասով, մյուս հարցս էդ է, ասենք ժամը 10-ից, որ մի քիչ կազմակերպված լինի, 10-ին փուչիկներն է, 11-ին, չգիտեմ, A4 ֆորմատի թղթերն է։ Եթե 8:30 ենք դուրս գալու, նախ այդ ժամին չենք հասնի, բայց միտքը նենց էր, որ սկզբից գնանք միտինգ անենք, հետո նոր Հետո ցրվենք, հետո էլի հավաքվենք։ Հետո վերջում է հավաքվենք, ամփոփենք։ Իսկ արանքի իվենթների մասով։ Ինձ թվում է կարանք այդ ժամերը ֆիքսենք, բայց շաբաթ օրը կարանք ֆիքսենք։ Լավագույնը այն, որ որով մինչև այդ բոլորին լսած լինենք, բոլորի առաջարկները բան արած լինենք, վերլուծած լինենք։ Ես էլ եմ համամիտ, որ ամեն ինչ ֆիքսացվում է։ Նայ, ես սենց հա էլի մեր հայավարի պրակտիկան ցույց է տալի, որ ես զանգեմ, ասենք, չգիտեմ, Իշխանին ասում եմ գնում ենք Կիրակի, ասում է օքեյ, ախպեր, հարց չկա, գնում ենք, արա գիտես, բայց կարելի է սենց անել լապե գնալուց։ Ու այդ գիտես սաղ կարելիները հավաքենք մինչև շաբաթ։ Ու շաբաթ ամփոփենք էլ, էսա Հովսեփն է հասնելու։ Բանը չի բացառում, որ խոսքի ճարպին Իշխանը մի հատ տենց միտք ունենա, ու իրականում ես դրան դեմ չեմ։ Հա, քանի որ նայ, գնում ենք, ասենք, այս Վանաձորը տեսնվի։ Մտքեր լինեն ընթացքում խոսքի ավելի լավ, քան մենք արդեն պլանավորել ենք, կարանք դրանք էլ լինեն։ Միանշանակ, ձևակերպ, այդ սաղ մի հատ սենց ձևակերպեմ, էլի, մենք գրում ենք մինիմումը, բայց տեղ ենք թողում, որ անենք ավելի շատ, էլի, այսինքն կարող է այս գրած մինիմումներից ոչ մի բան չանենք, բայց ընդունենք, որ մենք ամենաանտաղանդ, ամենա ոչ կրեատիվ մարդիկ ենք, գոնե մենք պլան ունենանք շարժվելու, որ եթե ուրիշ միտք չգա, մինիմում սրանք անելու ենք։ Այդ ում ասացիր ատա։ Էս բոլորից։